Անգամ եմ շնորհավորում եմ ձեր նշանակման մեր հարաբերությունների զարգացման նոր շրջան է սկսվելու։ Ավստրիան իհարկե այն երկիրն է, որ մեր երկրում ներկայացված է վաղուց։ Այն աջակցությունը, որ Ավստրիան հատկապես վերջին տարիներին մեզ ցուցաբերում է, դա ի նպաստ Հայաստանի ինքնիշխանության կայացման, նաև մեր երկրի անվտանգությանը ուղղված։ Մենք դա ենք գնահատում։ Thank you very much. Again, I feel very honored to be here today with you. Whatever we can do, we will do to improve our relations. You mentioned already the Austrian Development Cooperation. We have upgraded the office a year ago, and they are about to open the fourth office now in Armenia.